Եթերում լորու Մարսպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթն է Լոռու Մարսպետարանում սկսվել աշխատանքային խորհրդակցությամբ։ Լոռու Մարսպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանեզյանը ներկայացրեց մարզում ընթացող կապիտալ շին աշխատանքների, մասնավորապես ասֆալտապատման աշխատանքների ընթացքը, նշելով, որ դրանք ավարտական փուլում են։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը ներկայացրել է, որ մարզում բնականոն հունով ընթանում է կառավարության կողմից մատչելի գներով տրամադրվող պարարտանյութի բաշխման գործընթացը։ Ընդհանուր առմամբ մարզը ներկայացրել է 1000 տոննա պարարտանյութի պահանջարկ, որն ամբողջությամբ բաշխված է։ Պարարտանյութի համար պետք է վճարվի 120 միլիոն դրամ։ Առայժմ, սակայն, վճարվել է ընդամենը 14 միլիոն դրամ։ Դիզվարելիքի բաշխման գործընթացը ևս սկսված է, այն բաշխվել է առայժմ 16 համայնքի, արդեն իսկ վճարվել է 68 միլիոն դրամ։ Դիզվարելիքի ընդհանուր պահանջարկը 865,000 լիտր է։ Նախորդ տարի մարզի համայնքներին մատչելի գներով տրված առաջին վերարտադրության ծորենի սերմացուի համար 46 միլիոնի դիմաց վճարվել է ընդամենը 29 միլիոն դրամ։ Այս տարվա շնացանի համար մարզին հատկացվել է 300 տոննա առաջին վերարտադրության ծորենի սերմացում, առայժմ բաշխվել է 122 տոննա։ Մարզի ղեկավարը հանձնարարեց այս տարվա համար նախատեսված առաջին վերարտադրության ծորենի սերմացում առաջին հերթին տալային համայնքներին, որոնք մարել են նախորդ տարվա պարտքը։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրել է սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Սեպտեմբերի 27-ի դրությամբ սեփական եկամուտների կատարողականը կազմել է 61.6%, հույքի հարկինը 57%, հողի հարկի կատարողականը 55%։ Արթուր Ալբանցյանը փոխմարզպետներին և վարչության պետերին հանձնարարել է հետևողական աշխատանք տանել։ Առաջիկա ամիսը հագեցած կլինի մի շարք մշակութային միջոցառումներով, հայտարարել է մարզպետ Արթուր Ալբանցյանը, և համապատասխան հանձնարարականներ է տվել միջոցառումները պատշաճ կերպով կազմակերպելու համար։ Հոկտեմբերի 3-ին ուսուցիչների օրվան նվիրված հանդիսավոր միջոցառում էր կազմակերպվել Լոռու Մարսպետարանի նիստերի դահլիճում։ Մարզի տարբեր համայնքներից հրավիրված 25 վաստակաշատ մանկավարժներին շնորհավորեց ու դրամական պարգևներ հանձնեց Լոռու Մարսպետ Արթուրն Ալբանդյանը։ Միջոցառմանը մասնակցում է նաև փող մարսպետ Տիգրան Բադոյանը, մարսպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայեդյանը, վարչության աշխատակիցներ, Լոռու դպրոց հիմնադրամի գործադիր տնօրեն Մայիս Խաչատրյանը։ Լոռու Մարսպետարանի նիստերի դահլիճում այս անգամ ոչ թե մարսպետարանի վարչությունների ու բաժինների պետերն են, այլ մարզի տարբեր համայնքներից հրավիրված 25 վաստակաշատ մանկավարժներ։ Կրթության գործի երախտավորներին հրավիրել են շնորհակալագրեր ու դրամական պարգևներ հանձնելու նպատակով։ Մարզի ղեկավարը, մինչ կպարգևատրեր ուսուցիչներին, նշեց, որ մարզում աշխատող 3000 ուսուցչից ընտրել 27-ին դժվար է եղել, բոլորն են արժանի նմանօրինակ գնահատականների, թեև ավագ դպրոցները մարսպետարանի ենթակայության տակ չեն, պարգևատրվող ուսուցիչների թվում էին նաև ավագ դպրոցներից աշխատագիցներ։ Մարսպետարանը պատասխանատվություն է կրում մարզի վարչական տարածքում գործող բոլոր կրթական հաստատությունների համար, ավելացրեց Արթուր Ալբանդյանը։ Չեմ շրջագայել, շատ չեմ շրջագայել տարբեր երկրներ, բայց ես ինձ աշխարհ տեսած մարդ եմ համարում, որովհետև երեխաներից յուրաքանչյուրի մեջ մի մեծ աշխարհ եմ տեսնում։ Ես սիրում եմ իմ աշխատանքը։ Շուրջ 41 տարի աշխատում եմ այդ ասպարեզում մեծ սիրով, և երբեք ակնկալիքների չեմ ունեցել, որպեսի իմ աշխատանքը հարթ առաջ տանեմ, բայց երբ նկատվում ենք, երբ մեզ ուշադրության են արժանացնում, առավել ևս պարտավորված ենք ազգում մատաղ սերնդի դաստիարակության գործում ներդնելու մեր ունեցած հնարավորությունների առավելագույնը։ Մարսպետարանում պարգևատրման արարողությունն ավարտելուց հետո մարսպետը շտապեց տնայցեր կատարելու։ Վանաձորի թիվ 24 դպրոցի վաստակաշատ ուսուցչուհի արդեն թոշակի անցած Անահիտ Բադալյանին մարսպետը շնորհակալագիր ու դրամական պարգև հանձնեց հենց իշտ տանը։ Դուք մեծին հարգել գիտեք, երկրորդ անգամն է արդեն, որ դուք նման ակնկալեկանում ինձ, շատ շնորհակալ եմ։ Դե պատկերացրեք ինչքան է արժանի, որ մենք երկրորդ անգամ ենք։ Սա մի մեծ լիցք է ինձ համար, որ երկար տարիներ պիտի այսպես լիցքավորված ավիոնով ապրեմ։ Պարոն Մարսպետ, շատ դժվար է Տիգրան Բադալյանի նման ուսուցիչներից հետո ուսուցիչ ընդունելը դպրոցի։ Սարսափելի դժվար է, չեք պատկերացնի։ Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի ուսուցչուհի Նելի Գուլյանցը ևս սեփական հարկի տակ լսեց մարզի ղեկավարի շնորհավորանքի խոսքերը։ Երկու մանկավարժ ենք ընտրել այս տարի, որ պետք է տուն այց կատարենք, մեկը դուք եք, սա ձեզ համար է, մեզ համար է, մեզ պարիքով։ Շնորհավորում եմ բոլոր այն մանկավարժներին, ովքեր ներկապային աշխատում են և կենսաթոշակային տարիքի են, որովհետև նրանց կատարած աշխատանքը անգնահատելի է։
Արթուր Նալբանդյանի խոսքով թե թոշակի անցած թե աշխատող ուսուցիչները ու առհասարակ կրթության ոլորտը մշտապես իր ուշադրության կենտրոնում է։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բլուտյան, Մարզպետարանի ժամ։ Ուսուցչի օրվա արդիվ մարզպետ ուղերձեղել մարզի կրթության ոլորտի աշխատողներին, ուր մասնավորապես ասվում է. Դուք թանկագին ուսուցիչներ ոչ միայն կրթում գիտելիքներ եք տալիս մատաղսերնդին, այլև դաստիարակում եք նրանց լավագույն ավանդույթներով, ավանդում եք նրանց մեր ժողովրդի ամենանվիրական անգնահատելի բարոյական արժեքները։ Վստահ եմ, որ ձեր տքնաջան նվիրման արդյունքը հոգով, մտքով ու գիտելիքներով հարուստ սերունդներն են լինելու։ Շնորհավոր ձեր տոնը, մաղթում եմ քաջարողջություն, երկար տարիների ստեղծագործական աշխատանք, անձնական երջանկություն։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Տարեդարձ Այգեհատում, հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրը լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը սկսեց Այգեհատ գյուղից։ Մարզպետին ուղեկցում են լոռու մարզպետարանի աշխատակազմի վարչության ղեկավարներ, աշխատակիցներ։ Թալալ տատը ուղիղ 1 ամիս առաջ տոնել է ծննդյան 100-ամյակը։ Իր հյուրերին տատը դիմավորել է սրայլ բարեմաղթանքներով։ Գոհ է հատկապես մարզպետ Արթուր Նալբանդյանից, ով անձամբ է այցելել ու տարեցների օրվա արդիվ շնորհավորել իրեն։ Մարզպետին Այգեհատում ուղեկցել են Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սամվել Խալաթյանը, գյուղապետ Սամվել Շահվերդյանը։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Թալալ տատը ուղիղ 1 ամիս առաջ տոնել է 100-ամյակը։ Մեկդարյա կյանքի ընթացքում շատ դժվարություններ է տեսել։ Մեծացրել է 7 երեխա։ Հիշողությունները կապված են միայն ու միայն աշխատանքի հետ, թեև ժամանակի հետ հիշողություններն էլ խամրել են։ Տներ ենք շինել, չրչարվել ենք, բանել ենք, երեխեք են, որ ունենան, ապրեն։ Հյուրերին տատը դիմավորում է շրայլ բարեմաղթանքներով, գոհ է հատկապես Մարզպետ Նալբանդյանից, ով անձամբ է այցելել ու տարեցների օրվա արդիվ շնորհավորել իրեն։ 100 տարին բոլորած տարեցներ լոռու մարզում 4-ն են, նրանցից 3-ը առողջական տարբեր խնդիրներ ունեն, եւ միայն Թալալ տատն է, որ առողջ է ու ի վիճակի ընդունել հյուրերի։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում կյանքի միջին տարիքը մի փոքր 100-ից իջել է, եւ սա այն եզակի դեպքերից է, որ տատիկը 100 տարեկան է։ Տատ Այգեհացիների հպարտությունն է, ու գյուղ եկող հյուրերը անպայման այցելում ու ծանոթանում են 100-ամյա դարեդարձը նշած տատի հետ։ Ինքը շատ բարի անձնավորություն է էությամբ, ծննդով, ու այլ կերպ չէի պատկերացնում, որ լներ։ Երկարակեցության գաղտնիքը տատի աշխատասիրությունն է։ Հիմա թեև հազիվ է տեղաշարժվում, բայց էլի ընտանիքի անդամներին նեղություն չի պատճառում։ Առողջության հետ կապված խնդիրներ չունի, միայն լսողությունն է վատացել։ Իսկ Վանաձորում Արթուր Նալբանդյանը հյուրընկալվեց 89-ամյա Սերիկ Վարդումյանի տանը։ Վերջինս հայկական Կարիտաս բարեսիրական կազմակերպության տնային խնամք 100 միայնակ և անժառանգ ծրագիր շահառուներից մեկն է։ Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպությունն իրականացնում է միայնակ տարեցների խնամքը, տրամադրելով հումանիտար օգնություն, մատուցելով առողջապահական ծառայություն։ Տատիկը իմ խնամքի տակ արդեն 7-րդ տարին։ Ինքը շատ բարի, շատ հասկացող, շատ գնահատող առաջերտին տատիկա, որտեղ 7 տարի է ես իր մոտ սոցաշխատողը, ու գրեթե բոլոր խնդիրները իր աշխատում եմ ես կարգավոր եմ։ Արթուր Նալբանդյանը շնորհավորում է Սեդիկ Վարդանյանին տարեցների միջազգային օրվա կապակցությամբ, միաժամանակ իր երախտագիտությունը հայտնում հայկական Կարիտաս կազմակերպության բոլոր աշխատակիցներին տարեցների նկատմամբ ցուցաբերած նվիրումի ամենօրյա հոգատար աշխատանքի համար։ Առողջ եղեք, որ մեր կողքին լինեք անընդհատ։ Մենք ձեր խորհրդի, մենք ձեր օգնության կարիք ունենք։ Այո, ես ձեր շնորհավորում եմ, տատիկ։ Ապրեք, Վալիկ ջան։ Մերի Կոլոլյան, Սարգիս Գոքորյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տարեցների միջազգային օրը Վանաձորի ծերերի և հույսի տուն այցելեց լոռու փող մարզպետ Տիգրան Բադոյանը, ուր տարեցների համար մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից կազմակերպվել էր հյուրասիրություն։ Փող մարզպետին ուղեկցել է մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական բաժնի պետ Վալերի Ջաղինյանը։ Փող մարզպետը տարեցների շնորհավորանքի և ջերմ բարեմաղթանքների խոսքեր է հղել լոռու մարզպետի և իր անունից, մաղթելով նրանց անհոգ ծերություն։ Վանաձորի տարեցների տանը բնակվում է 53 տարեց, կառույցը գործում է 20 տարի։ Լոռու փող մարզպետ Տիգրան Բադոյան այստեղ նախ լոռու մարզպետի ու մարզպետարանի աշխատակազմի անունից շնորհավորեց բոլորին ու մաղթեց առողջություն։ Տարեցների տան բակում շնորհավորանքի խոսքերը լսելուց հետո հյուրերն ու տան տերերը պարբրնեցին։ Պարելուց հետո բոլորը շտապում են տոնական ընթրիքի, այս դեպքում էլ հյուրերն ու տանտերերը բաժակ են բարձրացնում տարեցների օրվա ու նրանց անհոգ ծերության համար։
Մեր ուղակի սիրելի պապիկ տատիկներին ես կմաղթեմ օգտվելով առիթից, քաջ առողջություն, բարձր տրամադրություն եւ մասնավորապես այսօրվա օրը տեսնում ենք մենք նրանց դեմքերից, որ իրենք բավականին ուրախ են եւ կուզեն, որ բոլոր օրերը տարվա նրանց լինեն նման այս օրերին։ Փոխմարսպետին ու մարսպետարանի այլ աշխատակիցների սպասում էին նաև Վանաձորի հույսի տուն տարեցների հանգստավայրում։ Այստեղ բնակվում է 22 տարեց, ովքեր ունեն առողջական տարբեր խնդիրներ, հաշմանդամությունից մինչև անկողնային հիվանդություն։ Ուրախ եմ, շնորհակալ եմ ամեն ինչից։ Եղավ 2 տարից դեղ եմ։ Հույսի տանը եւս տոնական տրամադրությամբ հնչեցին շնորհավորանքի խոսքեր։ Տիգրան Բադոյանը խոստացավ, որ ինչպես միշտ երկու կառույցներ այցելությունները կրելու են շարունակական բնույթ։ Սարգիս Գոքորյան, Արտակ Գրուտյան, Մարսպետարանի ժամ։ Մարզիցածրադիր գոտում սկսվել է խաղողի բերքահավաքն ու մթերումը։ Բարձրադիր գոտում շարունակվում է պալարավորների բերքահավաքը, լեջանում առկա է խմելու ջրի խնդիր։ Այս ամենի մասին, սակայն, մեր հաղորդաշարի համայնքային նորություններ բաժնում։ Շարունակում ենք թողարկումը։ Անցած շաբաթ տեղի ունեցել Վանաձորի ավականու արտահերթ նիստը, ուր բյուջեում փոփոխություններ կատարելու օրակարգային հարցերի շարքում քննարկվել եւ հաստատվել է Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու նոր կանոնակարգը։ Կանոնակարգի փոփոխության անհրաժեշտությունն իրապես կար եւ այն նպատակ ուներ բարձրացնել պատվավոր այդ կոչման կարգը եւ կոչում տալու գործընթացը դարձնել ավելի թափանցիկ եւ ընկալելի ոչ միայն ավականու անդամների, այլ նաեւ քաղաքացիների համար։ Նոր կանոնակարգով քաղաքապետին կից գործելու է հատուկ ստեղծված հանձնաժողով, որտեղ անձին կոչում շնորհելու մասին առաջարկությունը կուսումնասիրվի եւ միայն հանձնաժողովի հավանության պարագայում այն կներառվի ավականու օրակարգ։ Սակայն ներկայացնենք մեկ դիտարկում Վանաձոր քաղաքում յուրաքանչյուր թիմ ընտրությունից հետո տարօրինակ հետևողականությամբ ձևավորված նոր ավականին պարտադիր անդրադառնում է պատվավոր քաղաքացի կոչումի տրման հարցին։ Քննարկված մյուս հարցերը վերաբերվել են համայնքային բյուջետային հիմնարկներում եւ համայնքի բյուջեից ֆինանսավորվող համայնքային ոչ առևտրային կազմակերպություններում էլեկտրաէներգիայի եւ գազի գծով 2013 թվականին առաջացող լրացուցիչ ծախսերը ֆինանսավորելու նպատակով գումար հատկացնելուն։ Վանաձոր քաղաքային համայնքի սոցիալական ծառայությունների տարածքային գործակալություն առանձնացված բաժնի պահպանման ծախսերը ֆինանսավորելուն եւ զորամասերի աղբահանության իրականացման ֆինանսավորմանը։ Ավականու անդամները որևէ առարկություն չեն ունեցել եւ բոլոր հարցերը քվեարկությամբ հաստատվել են։ Եվս մեկ տեղեկատվություն Վանաձորի քաղաքապետարանից։ Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատը Վանաձորի քաղաքապետարանում համայնքային բյուջեի միջոցներով կատարվող գնումների օրինականությունն ու գործող համակարգի արդյունավետությունը ստուգելու նպատակով սկսել է ուսումնասիրություններ իրականացնել։ Շարունակում ենք թողարկումը։ Թումանյանի տարածաշրջանի Ճոճկան համայնքում սկսված է խաղողի տեխնիկական տեսակների բերքահավաքը։ Ճոճկանի եգեգործները բերքը մթերում են Տավուշի մարզի Դեպետավան համայնքում։ 1 կիլոգրամ խաղողը մթերվում է 130 դրամով։ Մերի Կոլոլյանն է եղել Ճոճկանում։ Գինու և շամպայնի արտադրության մեջ կիրառվող խաղողի այս տեսակը մթերվում է միայն այն դեպքում, երբ շաքարայնությունը հասնում է նվազագույնը 17%-ի։ Այդպես են պայմանավոր նոյեմբերին ամսին են վճարելու մեր գումարը։ Միակ դժվարությունը ինչա դա է։ Խորհրդային տարիներին Ճոճկանի տնտեսությունը 86 հեկտար խաղողի այգիներ է ունեցել, որից այսօր պահպանվում է միայն 4-ը։ 90-ականներին ինչպես պտղատու շատ այգիներ, այնպես էլ խաղողի այգիները ոչնչացվեցին։ Նոր այգիներ հիմնելու համար ժամանակ ու մեծ միջոցներ են պետք։ Արևածաղկի այս տարվա լավագույն բերքը Ճոճկանում ստացել են Անդրեասյանները։ Մշակել են 3 հեկտար եւ ստացել 3 տոննա բերք։ Գոհ ենք, դե կարելի ասել էլ էժան տվել, բայց դե ոչինչ էլ էլի գոհ ենք մեր ծախածից, մեր բերքից։ Շուրջ 2 տոննան արդեն վաճառել են կիլոգրամի արժեքը 590 դրամով։ Ցորենի կամ եգիպտացորենի կիլոգրամը վաճառվում է 150-ից 200 դրամով, իսկ արևածաղկի կիլոգրամը շուրջ 600 դրամով։ Բերքի իրացման խնդիրը լուծված է. մի մասը տեղափոխվում է Երևան, մի մասն էլ իրացվում Բագրատաշենում։ Այս տարի գյուղում մշակվել է 45 հեկտար հացահատիկային կուլտուրա, 200 հեկտար էլ արևածաղկի ցանք է կատարվել։ Այսինքն ցորենից այդքան բերք չեն ստանում, իշքան արևածաղկից էր եկամուտը լինում։ Հետագայում հետո, որը սկսեց արդեն հողի բերկատությունը պակասել, ժողովրդը նորից անցան ծորեն գարի հացահատիկի։ Վերջին 4-5 տարում գյուղում շուրջ 25 հեկտար նոր այգի է հիմնվել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։
Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքը 270 տնտեսություն ունի, որտեղ խմելու ջրի խնդիրը լուծված է մասամբ։ Գյուղի ջրամբարում հավաքված ջուրը դժվարությամբ է հաղթարում գյուղի բարդ տեղանքը և կապված առանձնատների դիրքից հասանելի է ոչ բոլոր տնտեսություններին։ Գյուղի մի հատվածի առանձնատների բնակիչները օգտվում են հիմնականում գյուղամիջի աղբյուրից։ Օրվա մեջ 2 ժամ է ջուրը հասնում առանձնատներ, իսկ երբեմն էլ ընդհանրապես չի հասնում, ու գյուղացիների հույսն էլի մնում է գյուղամիջի աղբյուրը։ Ջուրը մենակ է սա, ամբողջ գյուղը ստեղից է ջուր տանեմ, ուղղակի մի քիչ ջրի հարցնա։ Առավոտները տալիս են ստեղ կրանթունենք, 2 ժամ տալիս են ու կտրվում է։ Հատկապես բազմանդամ ընտանիքներում խնդիրը բարդ է, ինչպես լուծել լողանալու խնդիրը, ինչպես կառուցել բաղնիկ, օգտագործել բաղնիկների համար նախատեսված ժամանակակից սարքերը, լվացքի մեքենաները, որոնց աշխատանքի համար մշտական ճնշումով ջուր է անհրաժեշտ։ 2 անգամ խմելու եմ տանամ, 2 անգամ երեխեքի լվաս։ Պատճառներից մեկը գյուղի ներքին ցանցի մաշվածությունն է, որի պատճառով կորուստները մեծ են։ Ասենք 2-3 ժամ, 4 ժամ ջուր ունենեմ, բայց ինձ ասենք երկար չի հերեքեմ, քանի որ ներքին ցանցը վնասված է։ Ջրամատակարարման ներքին ցանցը համայնքի սեփականությունն է, գյուղացիները հրաժարվում են հաշվիչներ տեղադրել, արդյունքում ջուրը շռայլվում է, օգտագործվում է նաև ոռոգման նպատակով ու չի բավարարում բոլորին։ Սա համայնքի ղեկավարների տեսակետն է։ Այստեղ հարցի լուծումը միայն հաշվիչ տեղադրել հրաժարվողների ջուրը կտրելն է, տուժ ու տուգանքներ կիրառելը, սակայն տեղական իշխանությունը չի համարձակվի օրեն կիրառել տուժ ու տուգանքներ սահմանել, քանի որ հերթական ընտրությունը 7 արի հետևում չէ։ Ստացվում է անհաղթահարելի շրջան, իսկ մաշված ներքին ցանցի ամբողջական նորոգման միջոցներ գյուղապետարանը չունի, բյուջեի միջոցները բավականացնում են միայն վթարների վերացմանը։ Կակրաստոր մի տեղ տրակած տեղ կար, մենք լուրի բերդից այդ մեխանիզատին կանչել են, քանդելա, մեր մասնագետնի ջիվի աշխատողը իր ձեռքով սարքելա։ Բայց Լեջանի գյուղապետի տեղակալը հույսը չի կտրում, որ մի օր էլ հերթը կհասնի ջրամատակարարման խնդրի լուծմանը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթ լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի հրամանով աշխատանքից ազատվել է Վանաձորի Թիվուտ դպրոցի տնօրեն Կարինե Ստեփանյանը։ Այս դպրոցի և այնտեղ հասունացած կոնֆլիկտի մասին վերջին շրջանում շատ է խոսվել թե կառավարման մարմիներում և թե լրատվամիջոցներում։ Աշխատանքից ազատման այս խնդրի հետքերով գնացել է Սարգիս Գոքորյանը։ Մոտ 10 տարի Վանաձորի 8-րդ դպրոցի տնօրեն Կարինե Ստեփանյանը և նույն դպրոցից աշխատանքից ազատված ինֆորմատիկայի ուսուցչուհի Սուսաննա Սարգսյանը դատական քաշքշուկների մեջ են։ Ուսուցչուհին դատի է տվել տնօրենին իրեն աշխատանքից ազատելու համար։ Դատարանը որոշում է կայացրել, որով Կարինե Ստեփանյանը պետք է իր աշխատանքում վերականգներ Սուսաննա Սարգսյանին, սակայն չի վերականգնել։ 187-ը մարզպետի կողմից ընդունված որոշման համաձայն լուծվել է աշխատանքային պայմանագիրը Վանաձորի թիվ 8 հիմնական դպրոցի տնօրեն Կարինե Ստեփանյանի հետ։ Դպրոցի ուսուցիչները հրաժարվեցին որևէ մեկնաբանություն տալ, փոխարենը խոսեցին նշված դպրոց հաճախող երեխաների ծնողների հետ, ովքեր նշեցին, որ դպրոցից գոհ են, իսկ տնօրեն ուսուցիչ վեճի մասին լավատեղյակ են, բայց դա երբևէ չի խանգարել իրենց երեխաներին։ Կոլեկտիվը դե մենք կոլեկտիվի հետ կապ չունենք, դա արդեն կոլեկտիվի գործն է, իրենց ներքին կուխնյանը, բայց հիմնականում շատ լավ դպրոց է, շատ կազմակերպված, հետարքիր բաներ են կազմակերպում երեխեքի համար։ Տնօրեն ուսուցիչ վեճը աշակերտների ուսմանը չի խանգարել, բայց դպրոցին պատճառել է շուրջ 6,888,297 դրամի վնաս։ Հիմա դատարանի որոշմամբ այս գումարը դպրոցը պիտի հատուցի ազատված ուսուցչուհին, իսկ դա աշակերտի թվով ֆինանսավորման պայմաններում ծանր բեռ է դպրոցի համար։ Թե ինչպես կլուծի այս խնդիրը դպրոցի նոր տնօրենը, կփորձենք ներկայացնել առաջիկայում։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթը հագեցած էր մշակութային անցուդարձով Կոմիտաս վարդապետի անվան փառատոն Վանաձորի օր Բերքիտոն և Վանաձորի պետական թատրոնի հյուրախաղեր մայրաքաղաքում։ Բոլոր այս թեմաների մասին մեր հաղորդաշարի կրթամշակութային էջում։ Հայ դասական երաժշտության հիմնադիր անվանի երգահան Կոմիտասի ծննդյան 144-ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ անցկացվեց Կոմիտաս վարդապետ համահայկական փառատոնը, որին մասնակցելու նպատակով Հայաստանեին ժամանել հայտնի երգչախմբեր և անհատ կատարողներ աշխարհի 9 երկրից և Արցախից։ Փառատոնի շրջանակներում միջոցառումներ անցկացվեցին Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Էջմիածնում։ Կոմիտաս վարդապետ փառատոնը նպատակ ուներ առավել հանրահռչակել և մեծարել հայ ժողովրդի մեծանուն զավակին, նորովի արժևորել բազմաշնոր հանճարի հայ ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադրի անցածուղին։ Փառատոնն անցկացվում էր առաջին անգամ նախաձեռնությունը Սփյուռքի նախարարությանն էր։ Էդուարդ Գզարթումյանի անվան երաժշտական դպրոցի համերգասրահում Վանաձորը ներկայացրեց քաղաքապետարանի կամերային երգչախումբը Ռուզաննա Մխիթարյանի գլխավորությամբ։
Այս փառատոնը հատկապես կոմիտաս վարդապետին նվիրված լինելով, մասնակիցները լինեն Վարդաբլուր համայնքում Լոռու մարզի, որովհետև բոլորս գիտենք, որ կոմիտասը այդ տարածաշրջանում իր հայտնի երգերից հատկապես կալի երգը, հորովելի երգն է նոտագրել, ձայնագրել, վերցրել, եւ իրենք իրոք մասնակիցները շատ շոյված եւ իրոք գնահատելի դարձավ, երբ որ նրանք տեսան այդ վայրերը, բնականաբար, եւ Վարդաբլուր համայնքից մենք տեղափոխվեցինք Վանաձոր։ Հոկտեմբերի 3-ից 5-ը Լոռու մարզի մի քանի համայնքներում եւ Ալավերդի ու Վանաձոր քաղաքներում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի երգի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Արթուր Գրիգորյանը վարպետության դասեր անցկացրեց տեղի երաժշտական ու արվեստի դպրոցների սաների համար։ Վարպետության դասեր անցկացնելու գաղափարը ծնվել է Լոռի Մարտակերտ բարեկամության հերթական այցի շրջանակներում, որը կայացավ այս տարվա հուլիսին։ Վալեքս խմբի ընկերությունների կազմի մեջ մտնող Բեզմեթս ընկերության հրավերով Արցախում էին նաև Արթուր Գրիգորյանը երկի պետական թատրոնի երգիչներ։ Հենց այստեղ էլ պայմանավորվածություն ձեռք բերվեց Լոռու մարզում անցկացնելու վարպետության դասեր։ 4 հոգու հավաքից, որոնք մի կես ժամ հավաքվել էին Ղարաբաղում, մասնավորապես Ստեփանակերտում, Վալեքս Գարդեն հյուրանոցում տոնակատարությունների շրջանակներում ծնվեց այս մեկը մյուսի հետևից այս մեծ միջոցառումների շանքը։ Շնողի մանկական արվեստի դպրոց հաճախում են ոչ միայն շնող, այլև հարակից, թեղուտ եւ ևս 3 համայնքների երեխաներ։ Աշակերտների թիվը հասնում է 110-ի։ Արթուր Գրիգորյանը լսեց երեխաների կատարումները, դասատուների հետ խոսեց դասավանդման նոր մեթոդների մասին, որոնք թույլ են տալիս երեխային ավելի ազատ լինել, ինչպես նաև դպրոցին նվիրեց իր հեղինակային մանկական երգերը։ Հիմնականում խորհուրդները վերաբերում են երգչախմբին, երեխաների այ մեր դասական կանգնած, այսպես ձեռքերը կողքի եւ այլն, ասում եմ դուրս եկեք մի քիչ այդ ֆորմայից, մի քիչ ազատություն տվեք երեխաներին։ Շնողի գյուղապետը վարպետության դասերի անցկացման նախաձեռնողներից է ու կարծում է, որ գյուղական փոքր դպրոցներում առավելան հրաժեշտ է երաժշտական ճաշակի ձևավորումը, հենց դրան էլ կնպաստեն այս վարպետության դասերը։ Նույն օր Արթուր Գրիգորյան ու երկի պետական թատրոնի մենակատար Ռուսլանը եղան նաև Օձունի արվեստի դպրոցում, այստեղ նրանց դիմավորում են առանձնահատուկ ջերմությամբ, աղուհացով։ Երեխաները հանդես են գալիս կատարումներով, ստանում ցուցումներ ու դիտողություններ։ Դասատուներին խորհուրդներն այստեղ էլ նույնն են. երեխաներին չճնշել, բնության կողմից տրված ազատությունը չսահմանափակել, ասում է Արթուր Գրիգորյանը։ Լոռու մարզում վարպետության դասերի անցկացման ընթացքում երկի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավարը տաղանդավոր երեխաների հանդիպել է։ Ես կուզենամ, որ այս երեխաները մնան այս բնության գրկում, ստեղ կան ուսուցիչներ, ստեղ կան մարդիկ, ովքեր որ կարող են օգնել այդ երեխաներին աճելու։ Սարահարթի արվեստի դպրոցում էլ երկի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավարին ու երգիչ Ռուսլանին դիմավորում են մեծ ոգևորությամբ։ Դպրոցն ունի կայացած երգչախում վոկալի դասարան, այստեղ Արթուր Գրիգորյանն ունկնդրում է ավելի շատ ժամանակակից կատարումներ, ինչը նրա խոսքով թույլ է տալիս երեխային ավելի ազատ զգալ բեմում, ազատվել կաշկանդվածությունից։ Շատ էինք հուզվում, հետո հուզմունքը ես հաղթահարեցի ու սկսեցի լավ երգել։ Իսկ Ալավերդուց երգի պետական թատրոնի ղեկավարը ուղևորվեց Վանաձոր տեղի դպրոցներում շարունակելու վարպետության դասերը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Սեպտեմբերի 28-ին Մայրաքաղաքի պետական երաժշտական կոմեդիայի թատրոնում մեկնարկած Վանաձորի Աբելյանի անվան թատրոնի հյուրախաղերի վերջնախաղը կայացավ հոկտեմբերի 3-ին թումանյանական ներկայացմամբ, իսկ դրան նախորդող օրվա երեկոյան աբելյանցիները ներկայացրել են Շիրվանզադեի Չար ոգին նոր ու ժամանակակից ընթերցմամբ։ Ներկայացման մասնակցել է նաև մարզպետ Արթուր Ալբանդյանը, փող մարզպետ Վանիկա Սատրյանը, մարզպետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սամվել Խալաթյանը, մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ 20 տարվա ընդմիջումից հետո Մայրաքաղաքում տեղի ունեցավ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ծավալուն հյուրախաղերը, որին աջակցել է նաև Լոռու մարզպետարանը։ Ոչ միայն Երևանի հանդիսատեսի համար է կարևոր, այլ հենց մեր թատրոնի համար, հենց մեր դերասանների համար, ովքեր 20 տարի ընդհանրապես Երևանում չեն խաղացել եւ այսօր իրենց լուրջ քննությունն են տալիս, այսպես Երևանի թատերասեր հանդիսատեսին։ Այս հյուրախաղերը առանձնահատուկ էին թատրոնում վերջին տարիներին տեղի ունեցած սերնդափոխության հանգամանքով։ Հյուրախաղը առանձնանում է նրանով, որ թատրոնը ներկայանում է բոլորովին նոր խաղացանքով եւ իր նոր երիտասարդ դերասանուհիներով։ Ընթացիկ հյուրախաղերին թատրոնը Մայրաքաղաքի հանդիսականին ներկայացրեց Շիրվանզադեի Չար ոգին, Աննա Պետրոսյանի Աբգարտը, Շեքսպիրի
խմբերի արկալիրն ու այլ ներկայացումներ։ Հրաշալի է եւ ընդհանրապես այս ավանդույթը պիտի բանել, զարգացնել։ Բերել դրսից ոչ մայրաքաղաքային թատրոններին պիտի բերել։ Բանաձորցի արտիստների հյուրախաղերից առաջ մտավախություն են ունեցել, թե փոխվել է մայրաքաղաքի հանդիսատեսը։ Ներկայացումներն ավարտվել են երկարատև ծափերով ու օվացիաներով, սակայն փոփոխություններն այնուամենայնիվ զգալի են։ Մի քիչ ջերմությունը պակասել է, կարծես, եթե համեմատում եմ Վանաձորյան հանդիսատեսի հետ։ Չնայած Աբելյանի թատրոնի վերապրած դժվարին տարիներին, աբելյանցիներն ասես նոր հուշումներ են արել ժամանակակից թատրոնի զարգացումների ու ստեղծագործական նոր դրսևորումների առումով, ինչը նկատելի է թատերագիտական շրջանակներում։ Թատրոնը իր հետ բերեց հուշումներ, թատրոնը իր հետ բերեց կռահումներ, նաև թատրոնը իր հետ բերեց արդի թատերական ընթացքին ուղղություն տալու որոշակի միտումներ եւ սկզբունքներ։ Այսինքն Վանաձորի թատրոնը կարծես վերադառնում է 80-ականների, 90-ականների դիրքերին։ Վանաձորցիների հյուրախաղերը մեծ հետաքրքրություն է առաջացրել մայրաքաղաքի թատերական գործիչների շրջանում։ Միայն այսքան կասեմ, որ վստահ եմ, որ քանի որ Վահե Շահվերդյանի ձեռքը այս բեմադրության վրա է, ինքն է ստեղծել, վստահ եմ, որ պիտի հետաքրքիր մի ներկայացում ունենք։ Ընդհանրապես Վանաձորի թատրոնը ինձ համար շատ հարազատ թատրոն է, այն առումով, որ ես ընդեղ աշխատել եմ եւ պատմության մեջ երկրորդն է, հայ թատրոնի պատմության մեջ երկրորդ Մակբեթն եմ բեմադրել։ Հյուրախաղերը բացվել եւ փակվել են մամուլի ասուլիսներով։ Մերի Կոլոլյան, Հրաչյա Պապինյան, Սամվել Գալստյան, Մարսպետարանի ժամ։ Ներկայացման ավարտին տեղի ունեցել հյուրախաղերի փակման հանդիսույթ, որտեղ ելույթ է ունեցել Մարսպետ Արթուրն Ալբանդյանը։ Նա մասնավորապես ասել է. Այսօր ես առանձնակի ջերմությամբ ուզում եմ խոսքուղել երկու հասցեատիրոջ։ Առաջինը հյուրընկալներին, ես շնորհակալություն եմ հայտնում Պարոնյանի անվան թատրոնին եւ նրա գեղարվեստական ղեկավար իմ թանկագին բարեկամ պարոն Երվանդ Ղազանչյանին ու մայրաքաղաքի թատերասեր հանդիսատեսին Վանաձորի թատրոնին ջերմորեն հյուրընկալելու համար։ Երկրորդ հասցեատերը մեր Վանաձորի պետ թատրոնն է, իդեմս գեղարվեստական ղեկավար Վահե Շահվերդյանի, ում ցանկանում եմ շնորհավորել անչափ հաջողված հյուրախաղերի համար։ Այնուհետև Մարսպետը շարունակել է. Լոռին թատերական լավագույն ավանդույթներ ունի, որոնց պահպանման եւ զարգացման համար մեզ հետ ջանքեր են ներդնում թե Աբելյանի անվան պետ թատրոնը եւ թե թատերական գործիչների միությունն ու Հակոբ եւ Երվանդ Ղազանչյանները։ Դրա վառ վկայությունը Ալավերդու թատերական միջազգային փառատոնն է, որն արդեն 30 տարվա պատմություն ունի։ Ես որպես Լոռու Մարսպետ մեծապես շագրգռված եմ, որ մենք ունենանք լավ թատրոն, տաղանդավոր արվեստագետներ եւ բեմադրություններ։ Իմ համոզմամբ ժողովուրդն իր արվեստագետին պետք է ճանաչի եւ ծափարի ոչ միայն բեմի վրա, այլև կյանքում։ Սա մեջբերում էր Մարսպետ Արթուրն Ալբանդյանի խոսքից, որ ասվել էր Վանաձորի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հյուրախաղերի փակմանը Երևանում։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու Մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամ հաղորդումներ, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։